Հերուչի այն օրը, երբ մենք մեր իսկ ձեռքով կիրականացնենք ցարերի ու թուրքերի երազանքը եւ կունենանք Հայաստան առանց հայերի։ Մի պահ պատկերացրեք Հայաստանը լիներ Ադրբեջանի վիճակով, կորցրած 7 շրջաններով։ Մենք ինչի մասին պիտի մտածեինք։ Գիշեր ցերեկ միայն պատերազմի միջոցով այդ շրջանները ետերում մասին։ Իսկ ինչու ադրբեջանցին այդպես չպիտի մտածի։ Իսկ այժմ կբավարարվեմ նշելով, որ պատերազմի վերսկսման վտանգը նույնքան իրական է այսօր, որքան էր 3 եւ լինելու է 6։ Չի կարելի զբաղվել ինքնախաբերությամբ եւ մանավանդ խաբել ժողովրդին։ Ժողովուրդը պետք է իմանա իշխանությունների վարած քաղաքականության համար իր վճարելիքը։